Բոստոնցիները զարմանքով դիտում են նահանգապետարանի մոտ վեր բարձրացող եռագույնը ու լսում մեր հայրենիքը։ Առաջին անգամն է, որ պետական ղեկավարի առջև բացում են նահանգապետարանի դարպասները ու նման պատվի արժանացնում, ինչև որս միակ նախագահը, որի համար նահանգապետարանում դարպաս են բացել, հենց ամերիկյան պետության ղեկավարն է եղել։ Նախկինում երբեք չէի տեսել, որ նահանգապետարանի դռները բացվեն արտերկրից հյուրի առջև։ Իսկ ես արդեն 35 տարուց ավելի է Բոստոնում եմ ապրում, կարծում եմ, սա եզակի օր էր։ Նահանգապետ Չարլի Բեյքերի, փոխնահանգապետի և քաղաքապետի հետ հանդիպումներ ճաշ ու լուսանկար հայոց ցեղասպանության հուշակարի մոտ, որ 40 տարի առաջ տեղադրվեց նահանգապետարանում, մեծ եղեռնի առաջին ճանաչումներից մեկը ամերիկյան պետությունում նահանգի մակարդակով։ Հարվարդի համալսարան կապակցությունը արդեն մեկնաբանության կարիք չունի, լավագույն համալսարանի լավագույն վերլուծական կենտրոնի Կենեդու դպրոցի սրահում էր նախագահ Սարգսյանի ելույթը։ Հայաստանը փորձում է մեղմել իր արևելյան և արևմտյան հարևանների կողմից տասնամյակներ շարունակ իրականացվող ապօրինի շրջափակման վնասները։ Մեր որոշ հարևանները այսօր չեն հրաժարվում տնտեսական շանտաժի քաղաքականությունից։ Դրա հետևանքն են տարածաշրջանում առկա բաժանարար գծերը, իսկ Եվրոպայի վերջին փակ սահմանը Հայաստան-Թուրքիա պետական սահմանն է։ Հաշվի առնելով այն փաստը, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի և Եվրոպական միության մաքսային միության անդամ է, նշանակում է, փակ է այդ երկու կառույցների հետ արդյունավետ գործընկերություն զարգացնող Հայաստանի սահմանը։ ԽՍՀՄ փլուզման սկիզբը ընդունված է համարել հենց Ղարաբաղյան հակամարտությունը միջազգային հետազոտությունների գծով մասնագիտացողներին ի գիտություն փոխանցեց երկրի ղեկավարը։ Արցախյան համատեքստում շատ է կիրառվում օկուպացիա բառը, իսկ ինչ էր Ստալինյան գրչի հարվածով հայկական երկրամասի հանձնումը Ադրբեջանին, եթե ոչ օկուպացիա, նկատեց հանրապետության նախագահը։ Պատմական էքսկուրս չեմ ուզում կատարել, պարզապես մի փոքր դիտարկում ունեմ։ Օկուպացիա բառն օգտագործողները շատ հաճախ մոռանում են, որ Ղարաբաղն ինքը 70 տարի շարունակ օկուպացիայի զոհ է եղել։ Բոլոր նրանց, ովքեր գիտակցաբար կամ չգիտակցելով օգտագործում են օկուպացիա բառը, ուզում եմ հարցնել, իսկ ինչ էր 1921 թվականին Ստալինի թեթև ձեռքով Ղարաբաղի բռնակցում Ադրբեջանին, եթե ոչ օկուպացիա։ Ավելին, այդ շրջան նվերը ստանալուց հետո Ադրբեջանը փոխանակ բնականոն պայմաններ ստեղծել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար, կիրառել փափուկ ուժին բնորոշ գործիքներ, այնպիսի անտանելի պայմաններ ստեղծեց, որ խորհրդային կենտրոնաձիգ իշխանության թոլացման առաջին իսկ նշաններն ի հայտ գալուն պես առաջին ընդվզեց հենց Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Արդյոք տալավ կյանքից էր։ Մինչդեռ նախագահ Քենեդին ասում էր, մարդկությունը պետք է վերջ տա պատերազմներին, քանի դեռ պատերազմները չեն տվել մարդկության վերջը։ Բոստոնցի Ջոն Քենեդու խոսքը մեջբերելով նշեց նախագահը, անցում անելով սիրիական հակամարտության թեմային։ Մի բան հստակ է, որ ներկայիս փախստականների ճգնաժամի հաղթահարման բանալին դրա բռնկման հիմնապատճառները վերացնելու մեջ է Սիրիայում համապարփակ և տևական խաղաղություն հաստատելու տեսքով։ Միջազգային հանրությունը պետք է լինի միասնական։ Այս առումով ռուս-ամերիկյան համաձայնությունը Սիրիայում խաղաղություն հաստատելու նպատակով մեծապես ողջունելի էր մեզ համար։ Եթե չլիներ այս համագործակցությունը, Սիրիայի հրադադարը թեև երերուն վստահաբար այսօր չէր լինի։ Նույնը համոզված կարող եմ ասել Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնության մասին։ Որպես փոքր պետություն մենք մնում ենք այն համոզման, որ պետք է անենք հնարավորը նպաստելու գերտերությունների համագործակցությանը։ Մեր արտաքին քաղաքականության մոդելը հիմնված է տարբեր ուժային կենտրոնների շահերի համադրման սկզբունքի վրա։ Մենք չենք փորձում այս ռոպեական օգուտներ քաղել խոշոր դերակատարների հակասություններից։ Նախագահի ելույթի վերջին մասը հայ-ամերիկյան հարաբերությունների թեմայով էր։ Գտնվելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չեմ կարող չանդրադառնալ նաև հայ-ամերիկյան բարեկամական հարաբերություններին։ Մեր գործընկերությունը հետաքրքիր էվալյուացիոն զարգացում է ապրել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները առաջին երկիրն էր,
որ դեսպանություն բացեց Հայաստանում և սկսեց օգնության ծրագրի իրականացնել։ Դրանից անցել է 25 տարի և այսօր ԱՄՆ-ի հետ մենք ունենք համագործակցության հարուստ օրակարգ, երկխոսություն միջազգային և տարածաշրջանային անվտանգության հարցերով, սերտ համագործակցություն տնտեսության և ժողովրդավարության զարգացման, հումանիտար, պաշտպանության և էներգետիկ ոլորտներում։ ԱՄՆ-ի հետ մեզ կամրջող կարևորագույն գործոն է ամերիկահայությունը, որը հայկական սփյուռքի ամենածաղկուն և ամենամեծ համայնքներից է։ Հարց ու պատասխանին խոսեցին հայ, ռուս, ամերիկացի տարբեր էթնիկ խմբերի տարբեր մասնագետներ, ուսանող, լրագրող, վերլուծաբան, քաղաքական ու տնտեսական հարցադրումներով։ Հարվարդի համալսարանի վերլուծաբաններին Հայաստանի նախագահը մի ուշագրավ առաջարկ արեց՝ համեմատել Հայաստանի և Ադրբեջանի լրատվամիջոցները, ուսումնասիրել պաշտոնյաների կարծիքները և վերլուծել, թե որ երկրի ոչ կառավարական կազմակերպությունը ինչպիսի զեկույց է պատրաստում և իրենց համար պարզել, թե կողմերից որն է ավելի ագրեսիվ, որն է քարոզում պատերազմ։ Միայն թե Ադրբեջանի ոչ կառավարական կառույցների զեկույցներն ուսումնասիրելու ճանապարհին մի խոչընդոտ կա։ Հնարավոր է, Ադրբեջանում արդեն չի մնացել կառավարական հսկողությունից անկախ գործող NGO։ Նախագահի վերջին հանդիպումը ամերիկահայերի հետ էր Սուրբ Հակոբ եկեղեցու սրահում։ Արտագաղթը միայն Հայաստանից չէ, արտագաղթ կա Սփյուռքում, հետաքրքիր դիտարկում ներկայացրեց Նուբար Աֆեյանը։ Երբ սփյուռքահայը հեռանում է համայնքից, կտրվում հայկականությունից, արդյոք դա էլ իր տեսակով մի արտագաղթ չէ։ Նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը Բոստոնում է ուսանել ժամանակին։ Նա մեջ բերեց անվանի բոստոնահայ ակտիվիստ Ջոն Բարունյանի թևավոր խոսքը. «Եթե մենք գործ չանենք, ով պիտի անի»։ Իսկ նախագահը խոսեց 40 դարյա անկախության հոբելյանի թեմայով, որ լրանում է գալիք սեպտեմբերի 21-ին։ Այս տարի մենք ազգովին ու մեծ հանդիսավորությամբ նշելու ենք Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակը։ Անկախության 25-ամյակի շրջանակներում միջոցառումների կիզակետում են լինելու երիտասարդությունը և հատկապես անկախության սերունդը։ Այդ նպատակին է ծառայելու նաև Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ և համագործակցությամբ Հայկական բարեգործական ընդհանուր միության, լույս և այբ հիմնադրամների սույն թվականի հունիսի 11-ից 16-ը Երևանում Հայաստանի անկախության 25-ամյակի շրջանակներում մեկնարկող «Ստեղծենք միասին հանուն Հայաստանի երիտասարդական ամենամյա հավաքը»։ Նպատակն անկախության ստեղծագործող սերունդի, մասնավորապես հայրենիքի և Սփյուռքի գիտնական երիտասարդների, աշխարհի առաջնակարգ համալսարանների մագիստրանտների և ասպիրանտների համախմբումն է, ինչը նրանց հնարավորություն կտա սեփական գիտելիքներն ու կարողությունը ներդնել Հայաստանի զարգացման և տարբեր բնագավառների զարգացման ուղղված ծրագրերի իրականացման գործում։ Չնայած բազմաթիվ անելիքներին, 40 դար անկախ ապրող երկիրը արդեն կարող է շրջել նոր անկախ կոչվող էջը, անցնելու համազգային նպատակների կենսագործման նոր շրջափուլ։ Հայաստանը երազ է, որ այսօր իրականություն է, Հայաստանը մեր ու գալիք սերունդների տունն է անկախ բնակության վայրից, եզրափակեց Սերժ Սարգսյանը։ Հայկ Արամնահապետյան, Կարեն Ազատյան, Վարդան Պետրոսյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։